Սիրելիներ ողջույն, իմ շատ սիրելի բարեկամներ, ինչպե՞ս եք։ Մենք շոկում ենք, ահա որ շոկ է, սարսափելի շոկ է, աննկարագրելի։ Չգիտեմ մինչև երբ է շարունակվելու այս շոկը, բայց սարսափելի վիճակ է։ Ուզում ենք քաղցր ուտել, ժամանակ առ ժամանակ պետք է տանը քաղցր պատրաստենք, չէ՞։ Պատրաստիները այդքան էլ չեմ հավանում, չեմ սիրում, բայց ջեռոց միացնելու հավես էլ չկա։ Թխվածքաբլիթներ եմ ձեռք բերել, իդեպ այս թխվածքաբլիթները մեղրով են։ Կարամելի համ ու հոտ ունեն, լոտոսն է, չգիտեմ ճանաչում եք թե ոչ, թող գովազդ չլինի։ Դրանով եմ պատրաստելու, դուք որը որ սիրում եք, որը որ ուզում եք, սիրելիներ, քանի որ այն հետաքրքիր փափկություն ու փխրություն ունի, ասեմ որ թրջելու կարիք էլ չունի, միևնույնն է կրեմը թող շատ փափուկ էլ չլինի, ասենց հավեսով խմորեղեն ստացվի։ Օգտագործելու ենք 400 մլ սերուցք կրեմի համար եւ 400 գրամ մասկարպոնե, պանիր եւ վանիլին։ Օգտագործելու ենք քաղցրացնելու համար խտացրած կաթ։ Հիմա սկսում ենք հարել սպիտակուցները, սիրելիներս։ Սպիտակուցները, սերուցքը։ Մոռացա նշեմ, սիրելիներ, մանավանդ այս շոկին սերուցքը պետք է լինի սառը վիճակում սառնարանից, քանի որ իմ մոտ կենդանական է, մի քիչ դժվար է հարվում, պետք է ավելի սառը լինի, ամանը սառը լինի, սենյակ աշխատեք, որ շատ տաք չլինի, մի խոսքով, հիմա շարունակում եմ։ Մոտավորապես դեռ լավ չի հարվել, մոտավորապես է հարվել, սիրելիներ, ես ավելացնում եմ շաքարային վանիլինը եւ մասկարպոնեն։ Իդեպ մասկարպոնեի փոխարեն կարող եք օգտագործել ցանկացած սերուցքային պանիր, որը հնարավորություն ունեք, որը որ սիրում եք։ Ինձ չասեք, ինչպես կարելի է փոխարինել, ասեմ ինչու, որովհետեւ այս տեսանյութի իմաստը հենց դա է, որ էփովի կրեմ չպատրաստեք, այսինքն կրակ չմիացնենք, ջեռոց չմիացնենք կամ գազօջախ չմիացնենք, ամեն ինչ անում ենք, որպեսզի ամեն ինչը այսպես պատրաստի լինի, արագ լինի ու ոչ մի տաք բան չենք օգտագործում, բայց կարելի է, եթե ուզում եք, եթե ձեր մոտ ցուրտ է, կարող եք եփովի կրեմ եւ սերուցքը, այդ կրեմի բաղադրատոմսը նույնպես ունեմ։ Սիրելիներ, կրեմս պատրաստ է, հիմա քաղցրացնելու համար կամ օգտագործում ենք խտացած կաթ, կամ օգտագործում ենք շաքարի փոշի, ով ինչ ունի տանը, ով ինչ սիրում է, 2 ճաշի գթալ ես խտացած կաթ եմ ավելացնելու, թխվածքաբլիթները շատ քաղցր են, չեմ ուզում, որ կրեմս նույնպես շատ քաղցր լինի, եթե ձեր մոտ սերուցքը նույնիսկ քաղցր է, որովհետև գիտեմ, որ վաճառում են նաև քաղցրացված սերուցքներ, զգուշ կլինեք, շատ քաղցր չլինի, իսկ եթե օգտագործելու եք շաքարի փոշի, նորից 2 ճաշի գթալը բավական է, ես էլ կխառնենք ու վերջ։ Վերջ, կրեմը պատրաստ է, հարիճը դնում ենք մի կողմ ու սկսում ենք հավաքել խմորեղենը։ Այսպիսի ձիգ գեղեցիկ կրեմ է, իդեպ այս կրեմով կարելի է նաև տորթեր զարդարել, ինչ շատ եք անձնական գրում, հարցնում, ինչպիսի կրեմ կարելի է պատրաստել, օրինակ ամռանը տորթերը զարդարելու համար, իհարկե սերուցքով կրեմները մի քիչ ռիսկային են, պետք է զգուշ լինեք, բայց եթե պատրաստում եք մասկարպոնեով, սերուցքով, իրար հետ միացված, շատ ձիգ է լինում։ Էփովի կրեմով այդքան չէ, բայց մասկարպոնեով շատ ձիգ ու հավեսով սենց սիրուն կրեմ է ստացվում։ Վերջ, սիրելիներ, հիմա թխվածքաբլիթները, որ ասեմ, գիտեմ որքան եմ բացել, մոտավորապես կարող է կես կիլոգրամ լինի, դա իհարկե ըստ չափի, կախված է թե ինչ չափով է լինելու, այսպես խմորեղենի շրջանակ եմ վերցրել, շրջանակ չի, ուղղանկյուն է, որպեսզի ավելի հեշտ լինի հավաքելը ու դնելու եմ միած սովորական այսպես ամանի վրա, որ հեշտ լինի։ Դուք որոշեք ինչի մեջ եք պատրաստել, կարող եք ապակյա սովորական տարայի մեջ էլ պատրաստել, հենց այդպես հետո կտրատել եւ անուշանել։ Հիմա ինչ ենք անում, սիրելիներ, սկզբից մի փոքրիկ կրեմ ենք քսելու, որպեսզի թխվածքաբլիթները կարողանանք կպցնել, որպեսզի չշարժվի։ Առաջնային դա ենք անում, այսպես ուղղակի տարածում ենք։ Ու հիմա այսպես թխվածքաբլիթները հերթով ձիգ շարում ենք։ Մեկ շարքով շարելու ենք ու նորից կրեմը պատելու ենք։ Եթե ցանկանում եք շատ փափուկ լինի, կարող եք խոնավեցնել։
կամ խտացած կաթով որևէ բան պատրաստեք ու խոնավեցրեք։ Եթե ցանկանում եք թրջել, ապա կարող եք սուրճով ինչ որ մի բան պատրաստել ու էլի տենց խոնավեցնել։ Փոխեցի ուղղությունը, որովհետև այսպես ավելի հավասար էր ստացվում։ Այսպես։ Թե չէ այնպես հավասար չէր լինում ու չգիտեի ոնց պետք է դասավորեի։ Մի լավ բաժին կրեմ ենք ավելացնում, չենք ափսոզում կրեմը, գիտեք տեղում կա, լավ պատրաստել ենք ու սիրուն նորից կրեմապատում ենք։ Իդեպ այս կրեմը ինչով է լավ, որ ամռանը կարծես թե պաղպաղակ լինի, պաղպաղակի համունի, թեթև կալորիաներով չենք ասում, ինքը ուտելուց ուղղակի թեթև է լինում, բայց կալորիաները լավ էլ բարձր են, այդպիսի քաղցրեղեն չկա, այդպիսի կրեմ չկա, որ կալորիաները բարձր չլինեն։ Ու նորից այսպես հերթով հիմա ես այնքան կշարեմ, որ իմ թխվածքաբլիթներն ու կրեմը կվերջանան։ Եվ վերջին շերտն եմ, սիրելիներ, արդեն ոնց ասել էի, ամբողջ թխվածքաբլիթը օգտագործվեց, իսկ այն եզրերի համար, որ կտրատել էի, հետո փշուր ենք անելու, պետք է լինելու։ Հիմա կրեմով պատում ենք ու հիմա եփած խտացրած կաթը, կարամելային կրեմ կամ ինչ որ դուք սիրում եք, ես եփած խտացրած կաթով եմ անում, ջրիկացնում եմ միկրոալիքային վառարանում կամ գոլորշու վրա կարելի է ջրիկացնել ու հետո երեսին ենք քսելու։ Իդեպ խտացրած կաթ է ուզում լցնեի, բայց տեսա, որ ունեմ նույն թխվածքաբլիթի կրեմը, բիսկով կրեմն է, այսինքն այդ էփած խտացրած կաթի նման է, ուղղակի մեջը իր թխվածքաբլիթներից էլ տրորված լցված է, դուք ինչ կցանկանաք, էդ էլ կլցնեք, սիրելիներ։ Այսպես կլցնեմ ու կտարածեմ։ Մոտավորապես 150 գրամ է։ Վերջ։ Վերջացրեցինք, այս պահի համար վերջացրեցինք, ուղարկում ենք սառնարան, 2 ժամ գոնե պետք է մնա սառնարանում, սիրելիներ, քանի որ ինքը ստաբիլիզացվելու կարիք ունի, եթե կարող եք նույնիսկ ամբողջ գիշեր պահել, հրաշք կլինի, բայց ես տեսանյութ եմ նկարում, գիտեք, որ շուտ եմ հանելու, ուրիշ տեսանյութեր եմ հիմա նկարում, վերջացնեմ, վերջում նորից սա կհանեմ ու կկտրենք։ Սիրելիներ, 1.5 ժամ է անցել, ես իմ 2 հատ տեսանյութը վերջացրեցի, հիմա այսպես եզրերը զգուշությամբ առանձնացնում ենք ու հանում ենք, պետք է զգուշանենք, այսպես, մեր հրաշք տորթն է, մի փոքրիկ այսպես իր թխվածքաբլիթի փշուրից ուղղակի զարդարում ենք, մի թեթև ու հիմա կտրելու ենք, տեսնենք ինչ համ ունի, ես գիտեմ, որ հրաշալի է, որովհետև շատ եմ սիրում այսպիսի թեթև համեղ խմորեղեններ։ Այս ինչ լավ տեսք ունի, ոնց որ մեղրով տորթ լինի, հիմա փորձենք տեսնենք համնել է մեղրով տորթ թե ոչ, սիրելիներ։ Բուրում է, արդեն առաջին սպասելիքներս արդարացված են։ Այս ինչ համեղ է, թեթև, շատ համեղ է, իսկական ամառային է, սիրելիներ, տեսեք։ Հրաշք է ուղղակի։ Հետ չի երևում, որ թխվածքաբլիթով պատրաստված տորթ է առանց ջեռոցի, առանց որևէ գազօջախ միացնելու, որևէ մի բան միացնելու, հրաշք տորթ են պատրաստել։
Սիրելիներ, հաջողություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութին։ Բարի ախորժակ բոլորիս։